Բարև ձեզ։ Հայոց ցեղասպանության նկատմամբ, ինչպես հայտնի է, թուրքական պետությունը վաղուց որդեգրել է տոտալ ուրացման քաղաքականություն, և այդ քաղաքականությունը արտացոլված է գրեթե բոլոր ոլորտներում, և հասարակական տարբեր ոլորտներում անգամ նկատվող տեղաշարժերը շատ հաճախ ուղղորդվում են թուրքական պետության կողմից։ Բայց այնուամենայնիվ տոտալ ուրացման քաղաքականությունը երբեմն իզորը չի լինում որոշակի ոլորտներում իր լիակատար ազդեցությունը ունենալ, քանի որ հայոց ցեղասպանության փաստը այնպիսի մի իրողություն է, որը հայտնի է նաև թուրքական և քրդական հասարակության տարբեր շերտերին, և այս կամ այն առիթի դեպքում, այս կամ այն ազդակի պարագայում այն նաև գալիս է քաղաքական, գրական, լրատվական օրակարգ ու դառնում է որոշակի զարգացումների սկիզբ։ Այս առումով ես ուզում եմ նկատել, որ թուրքական գրականությունը նույնպես եղել է երկար տարիներ պարտադրանքի տակ, և ինչպես արդեն խոսել ենք այդ մասին, 20-րդ դարի ընթացքում թուրք անգամ ամենաառաջադեմ գրողները չեն կարողացել կամ չեն ցանկացել խոսել հայոց ցեղասպանության մասին և նկարագրել այդ ողբերգության թեկուզ և առանձին դրվագներ։ Եվ եթե եղել են անդրադարձներ, ապա դրանք եղել են միայն տողատակերում և դիպվածային։ Սակայն այս իրավիճակը որոշակի փոփոխության կարող ենք ասել ենթարկվել է և հիմա էլ շարունակվում է 20-րդ դարի վերջին ու 21-րդ դարի սկզբին տեղի ունեցած հասարակական և գրական որոշ զարգացումների համապատկերում։ Եվ այդ զարգացումների մեջ կա երկու կարևոր հենք։ Մեկը շատ տարածում գտած բանավոր պատմությունների ժանրն է, երբ տարբեր խնդիրների վերաբերյալ ժողովրդի հավաքական հիշողության մեջ եղած պատումները որպես բանավոր մշակույթի ներկայացիչներ, որպես բանավոր մշակույթի օրինակներ գրի են առնվում և ուսումնասիրվում են, ու այդ ուսումնասիրության արդյունքում ի հայտ են գալիս այնպիսի փաստեր, այնպիսի իրողություններ, որոնք լույս են սփռում այն ոլորտների վրա, որը թուրքական իշխանությունների կողմից ստեղության փակ է և գտնվում է պետական վերահսկողության տակ։ Եվ երկրորդ հենքը հուշագրությունն է, երբ ցեղասպանությունը վերապրած մարդկանց թոռները կամ զավակները իրենց նախնիների, իրենց մոր կամ իրենց տատի հուշերը հանձնում են թղթին, հիմք դնելով շատ հետաքրքիր գրական հուշագրական ժանրի, որի մեջ նաև արտացոլվում է հայոց ցեղասպանության փաստը և տարբեր դրվագներ։ Այսօր ես ուզում եմ խոսել թուրքական, պայմանականորեն ասած, գրականության մեջ տարածված հուշագրական ժանրին և այդ ժանրում հայոց ցեղասպանության փաստի արծարծմանը։ Նախ ուզում եմ նկատել, որ անցյալի որոշ փաստեր, որոշ դրվագներ թուրքական հասարակության այս կամ այն շերտում որոշակիորեն տարածված է եղել, և միևնույն ժամանակ պետական բիրտ մեթոդներով ստիպել են դրանք ուրանալ, մոռանալ, և շատ հաճախ նաև հենց հասարակությանը, թուրքական կամ մուսուլման հասարակությանը, ձեռնտու չի եղել հիշել այդ ամենը, քանի որ դրանք վերաբերել են հայերի կոտորածին, հույների կոտորածին, ասորիների կոտորածին, վերաբերել է այդ ժողովրդների պատկանող գույքի արգրավմանը, սեփականացմանը, և շատ հաճախ այդ հասարակությունը փորձել է մոռանալ այդ ամենը, քանի որ դեմ է եղել իր շահերին։ Այսինքն, եթե հիշի հայերի կոտորածը, եթե հիշի, որ հայերից գույք են խլել, ապա անմիջապես բախվում է այն հանգամանքի կամ այն փաստի հետ, որ այդ գույքերից մեկն էլ հենց իր տունն է, որտեղ նա ապրել է, և բնականաբար այս անձնական նաև շահախնդրությունը ստիպում է մարդկանց շարնակել պահպանել լռություն։ Սակայն, ինչպես նկատում է թուրք գրաքննադատ Օմեր Թուրքեշը, անցյալը արդեն տևական ժամանակ է բաց չի թողնում Թուրքիայի օձիքը, և կարող ենք ասել, որ թուրքական հասարակության մեջ տեղի ունեցող զարգացումների համապատկերում ամենաառաջնայինը կամ կարևորներից մեկը հենց անցյալի հիշողությունն է, կամ հավաքական այդ տրավմատիկ հիշողությունը, որը սերնդեսերուն փոխանցվում է։ Եվ թուրքական իշխանությունների ջանքերը մոռացության տալ այդ ամենը ըստ էության հաջողությամբ չեն պսակում, քանի որ ցեղասպանությունից 100 տարի անցել տպագրվում են գրքեր, տպագրվում են
հուշագրություններ, հիշողություններ, որտեղ կամ բացահայտ, կամ ակնարկներով, կամ դիպվածային նկարագրվում է Հայոց ցեղասպանության փաստը. Եվ երբեմն անուղղակիորեն հենց այդ հուշագրության հեղինակները փաստում են, որ իրենք ապրել են կեղծիքի մեջ և տասնամյակներով շարունակել են ստիպողաբար կամ գիտակցաբար լռել Հայոց ցեղասպանության փաստի մասին։ Թուրքական ուրացման քաղաքականության այս դրվագը, այսինքն ստիպել մոռացության տալ անցյալի ողբերգությունները և կոնկրետ Հայոց ցեղասպանության փաստը, շատ հետարքիր դիտարկման է արժանացել ուսումնասիրող, արևմտյան ուսումնասիրող Մայքլ Սխուտսոնի կողմից, որը սահմանում է անցյալը մոռանալու պետական քաղաքականության հետևյալ ընկալումը։ Ըստ այդ մասնագետի, մեջբերում եմ, անցյալը որոշ իմաստով և որոշ պայմանների դեպքում մեծապես դիմադրողունակ է իրենից վեր կանգնելու փորձերի նկատմամբ։ Այսինքն, թուրքական քաղաքականությունը ուրացման և տոտալ մոռացության տալու երբեմն բախվում է անցյալի հիշողության այդ դիմադրողունակության հետ և ըստ էության տանուլ է տալիս։ Եվ որպես դրա արդյունք կարող ենք համարել 2000-ականներից թուրքական գրականության մեջ լայն տարածում գտած հուշագրության ժանրը։ Ընդ որում, այդ հուշագրության առաջին օրինակները երբեմն նաև խիզախություն էին պահանջում, քանի որ հուշագրության հեղինակները անմիջապես դառնում էին թիրախ և իրենց հարազատների, և թուրքական հասարակության ու պետության կողմից։ Եվ կարող ենք ասել, որ այդ հուշագրության մեջ հստակ, այսպես շարժող ուժը Հայոց ցեղասպանության ականատես վերապրողներն են, որոնք կամ փրկվել են բռնությամբ իսլամ ընդունելու շնորհիվ, եթե այսպես կարելի է ձևակերպել, կամ ինչ-որ պայմաններում կարողացել են ազատվել աքսորից և սպանդից և հետագայում դառնալ մուսուլմանական ընտանիքի անդամ, այսինքն ի վերջո կրկին բախվել կրոնը փոխելու այդ պարտադրանքի հետ։ Եվ ավելի, եթե կոնկրետացնենք, թուրքական հուշագրության մեջ այն գրքերը, որոնք անդրադառնում են Հայոց ցեղասպանությանը, մեծապես հենված են ցեղասպանությունից փրկված հայուհիների ճակատագրերի նկարագրության վրա։ Եվ ավելի կոնկրետ, այդ հայուհիները ունեն հետևյալ ընդհանրական ընկալումը. Տասնամյակներով ցեղասպանությունից փրկված հայ աղջիկները և կանայք ստիպված են եղել մոռացության տալ իրենց անցյալը և իրենց իրական ինքնությունը։ Դարձել են թուրքի կամ քրդի կին, դարձել են մուսուլմանական ընտանիքի մայր և ապրել են իրենց պարտադրված կեղծ ինքնությամբ։ Եվ շարունակ եղել են տրավմատիկ հիշողությունների ազդեցության տակ, երբեմն նաև տրավմատիկ առօրյայի ազդեցության տակ։ Ու հետագայում իրենց կյանքի մայրամուտին այդ գաղտնիկը, որը ուղեկցել է նրանց ամբողջ կյանքում, փոխանցել են իրենց համար վստահություն ներշնչող ընտանիքի անդամներից մեկին։ Շատ հաճախ դրանք լինում են թոռները։ Այսինքն, կարող ենք եզրակացնել, որ տարբեր երկրների գրականության մեջ տարածված հայրեր, որդիներ այս հարաբերությունը թուրքական հուշագրական արձակում ծավալվում է հայ տատեր և թոռներ այս հարաբերակցության համապատկերում, երբ հայուհի տատը կյանքի վերջում իր թոռներից մեկին պատմում է Հայոց ցեղասպանության մասին, իր ընտանիքի, իր գերդաստանի կոտորածի մասին, և այդ մանր պատմությունների հավաքելով ստացվում է մի ահռելի պատկեր, որը Հայոց ցեղասպանության անհերքելի ապացույցներից ու փաստերից է նաև։ Եվ Թուրքիայում, և Թուրքիայի սահմաններից դուրս բավական մեծ հայտնիություն ունի Հրանդինքի դատապաշտպան Ֆեթիհե Չեթինը և հատկապես իր հուշագրական գրքի «Մեծ մայրս» վերնագրված այդ հիանալի ստեղծագործության շնորհիվ։ Եվ կարող ենք ասել, այդ ստեղծագործությունը Թուրքիայում դարձավ մի նոր զարգացման սկիզբ, երբ մարդիկ սկսեցին խոսել իրենց կողքին ապրող և տասնամյակներով կեղծ ինքնության մեջ պարուրված հայուհիների մասին, այն հայուհիների, որոնք 1915-ի աքսորի ճանապարհին առևանգվել են թուրք կամ քուրդ մուսուլմանների կողմից և դարձել նրանց հարեմների զոհը կամ պարտադրված ամուսնացել են նրանց հետ, դառնալով նաև
հայոց ցեղասպանության փաստի կրողներից ու շարնակողներից, քանի որ նրանց գոյությունը միայն թեկուս եւ ֆիզիկական գոյությունը արդեն ապացուցում է հայոց ցեղասպանության անհերքելի բնույթը։ Եվ 2006 թվականին Ֆեդիե Չետինիայի գրքի հրապարակումից հետո բավական ակտիվացան քննարկումները հիշյալ թեմայի մասին։ Սակայն այսօր ես ուզում եմ խոսել այդքան էլ մեծ հայտնիություն չունեցող, ճանաչում չունեցող գրքերի մասին, որոնց հեղինակները թուրք կամ քուրդ են եւ փոխանցել են անձամբ իրենց ընտանիքի պատմությունները, անձամբ իրենց հայ տատի ոդիսականը։ Եվ դրանցից ես այսօր ուզում եմ առանձնացնել 1-2-ը ու փաստել, որ առաջին անգամ Թուրքիայում բավական լայն տարածում ստացած գրքերից կարող ենք առանձնացնել Իրֆան Փալալեի 2005 թվականին տպագրված Աքսորի երեխաները վերնագրով փաստագրական հուշագրությունը, որտեղ հեղինակը պատմում է անձամբ իր տատի ոդիսականը, որը հետագայում անվանափոխվել է Ֆաթմայի, սակայն իրական անունը եղել է Մարիամ։ Եվ գրքի հրապարակումից հետո Թուրքիայում հատկապես հենց հեղինակի բարեկամները սկսեցին հակակարոշչություն հայտարարելով, որ իրենց տատը չի կարող լինել հայուհի եւ այդ պատմությունը սուտ է։ Սակայն այդ գրքի ընթերցումը թույլ է տալիս փաստել, որ Ֆաթմա անվանակոչված հայուհին իր համար որպես վստահելի մարդ է դիտարկել թորներից մեկին, եւ այդ դիտարկման համար հիմք է նաեւ ծառայել թորան նմանությունը իր հայկական ընտանիքին, եւ կյանքի վերջում պատմել է իր անցած դաժան ուղին, իր ընտանիքի կորուստը եւ ամբողջ այդ ակսորի սարսափները, որը ապրել է մանկահասակ երեխան, լինելով մեկը այն 100 հազարավոր երեխաներից, որոնք անցել են թուրքական դժոխքի միջով։ Մասնավորապես, եթե մի քանի մեջբերում անենք այդ գրքից, ապա շատ հստակ կդառնա այն փաստը եւ այն փաստագրական հենքը, որ պարունակում են նման հուշագրությունները, ինչպես նաեւ այն հստակ հոգեբանական ապրումները, որ եղել են եւ ուղեկցել են 100 հազարավոր մարդկանց։ Մասնավորապես իր կյանքի վերջում տատը Ֆաթման նկարագրում է հայոց ցեղասպանությունը եւ Աքսորը, Աքսորի ճանապարհը եւ փաստում մեջբերում եմ։ Աքսորի վերջում միայն ես մնացի եւ կարծում եմ ինձ նման մի քանի երեխա։ Մինչդեռ Աքսորի սկզբին մեր քարավանը ավելի քան 100 հոգուց էր բաղկացած։ Եվ պատմում է նաև այդ ընթացքում քարավանի ապրած ոդիսականը, մասնարապես այն, թե ինչպես հերթով սպանում էին բոլոր տղամարդկանց, իսկ կանանց ու երեխաներին բաժանում մուսուլման ընտանիքների մեջ, որոնցից մեկն էլ հենց որդեգրել է այսպես կոչված Մարիամին, նրան անվանափոխելով, կոչելով Ֆաթմա։ Հայոց ցեղասպանության փրկված կանանց թեմային է նվիրված նաև 2007 թվականին քուրդ հեղինակ Յուսուֆ Բաղիի գիրքը, որը անվանված է Աղջիկ, հենց այդպես, քանի որ քրդական միջավայրում աղջիկ նաև կոչում են հենց հայուհիներին։ Եվ գրքի սյուժեն հիմնականում եւ հենքն նույնն է, այդ հեղինակի տատի ապրածներն են, որը կյանքի վերջում 80 անց կինը պատմում է իր թորներից մեկին, խնդրելով դա հրատարակել միայն իր մահից հետո։ Եվ ինչպես կարդում ենք այդ գրքում, հայ աքսորիալները փախչում էին ինչպես կառավարությունից, այնպես էլ մուսուլման հասարակությունից, քանի որ եւ պետությունը իր զինվորներով ու ոստիկաններով եւ մուսուլման հասարակությունը հետապնդել է եւ հալածել է աքսորիալ հայ քարավաններին։ Գրքում ներկայացված են նաեւ ցեղասպանությունը վերապրած փոքրահասակ հայ աղջկա ապրածներն ու տեսածները, որոնցից 1-2 մեջբերումները ի ցույց են դնում կրկին ցեղասպանության մեզ համար շատ ծանոթ դրվագներ։ Մասնավորապես քարավանը որոշակի վայրում հանձնվել է դահիճներին եւ փոքրահասակ երեխան պատմում է դրանից հետո տեղի ունեցած իրադարձությունները։ Եղբայրներից աչքերից առաջ թրով հարվածելով գլուխներին սպանեցին, մինչև սպանելը նրանց միայն մի հարց էին տալիս. Իսլամ ընդունում եք, բացասական պատասխանից հետո դահիճը իջեցնում էր սուրը։ Մորս եւ եղբայրներիս աչքից առաջ սպանեցին,
ես ուշաթափ եղա, շարունակ լալիս էի, իմ կողքին կանգնած էին հարյուրավոր հայեր, որոնք հերթով սպասում էին իրենց մահվանը, և իրենց աչքի առաջ մեկի եղբորը, մեկի հորը, մեկի սիրելիին գլխատում էին, և դա տեղի էր ունենում բացահայտ և մուսուլմանական հասարակության աչքի առաջ։ Շատ հետաքրքիր է նաև այս գրքերում նկարագրված այդ սպանելու մոլուցքը, որը հիմա 21-րդ դարում իսլամական պետություն կոչված այդ ահաբեկչական կառույցը իրականացնում է և սարսափ տարածում ամբողջ աշխարում, սակայն այդ նույն աշխարը լռում էր, երբ 100 տարի առաջ իսլամական պետության մտածողությամբ թուրքերը կամ քրդերը իրականացնում էին այդ նույնը հայերի նկատմամբ, և հուշագրության մեջ առանձնացվում են նաև այդ դրվագները, որոնցից մեկը ուզում եմ մեջ բերել, որը նաև ի ցույց է դնում ոչ թե թշնամուն ուղակի ֆիզիկապես ոչնչացնելու, այլ հային սպանելու և սպանելուց հաճույք ստանալու այդ մոլուցքը։ Մասնավորապես այդ հեղինակի տատը պատմում է. «Ես իմ ապրածների շոկի մեջ էի, երբ մի ձիավոր մեզ մոտեցավ, հորի մոտ գտնվող դահիճներին ասելով. Ձեր գործերին հաջողություն եմ մաղթում»։ Եվ դահճապետ Իբրահիմը, ընդհատելով իր գործը, մարդկանց գլխատելը, գնաց մյուս դահիճի մոտ, նրանք նստած խոսում էին և ծիծաղում էին, կարծես սպանդանոցում անասուն էին մորթում, առանց վախենալու և ամաչելու պատմում էին իրենց արածները, մարդկանց մորթելու մեթոդները, և հետո պարզվեց, որ այդ ձիավորը նույնպես դահիճ է, որը աշխատում է մեկ այլ գյուղի մոտ հորի եզրին հայերին գլխատելով։ Նմանատիպ օրինակներ և դրվագները բավական շատ են, և կարող ենք ասել, որ թուրքական գրականության մեջ, դա պայմանական եմ անվանում, քանի որ այդ գրքերի հեղինակները ստեղության ցեղասպանության ականատես վերապրող հայուհիներն են, ամեն դեպքում այդ գրքերում պահպանված են անհերքելի փաստեր և նկարագրություններ, ինչպես ցեղասպանության տեսական բնույթի, այնպես էլ գործնական կիրառման հետ կապված, և հուշագրության ժանրում կան մոտարապես 10-20 գրքեր տպագրված, որոնք ինչ-որ տեղ գեղարվեստական արժեք չունեն, գեղարվեստականությունը բավական ցածր է, բայց այնուամենայնիվ շատ հետաքրքիր են երկու առումով։ Առաջինը, ինչպես ասացի, անհերքելի փաստեր են պարունակում հայոց ցեղասպանության վերաբերյալ, և երկրորդը խոսում են այն բանի մասին, որ թուրքական տոտալ ուրացման քաղաքականության պարագայում անգամ երբեմն հնարավոր է լինում հրատարակել գրքեր, որոնցում ականատես վերապրողները իրենց թորների միջոցով պատմում են հայոց ցեղասպանության մասին։ Եվ պետք է հատկապես կարևորել սա, ինչու, քանի որ թուրքական հասարակության վրա, թուրք ընթերցողների վրա այս գրքերը բավական մեծ ազդեցություն են թողնում, քանի որ նկարագրված է կոնկրետ անձի անհատական ողբերգությունը, և երբեմն սրանք ավելի ազդեցիկ են լինում, քան տարբեր խորհրդարաններում ընդունված հայոց ցեղասպանությունը դատապարտող բանաձևերը, որոնք թուրքական հասարակությունը մեծ մասամբ ընդունում է որպես թշնամական, իսկ իր լեզվով, իր կողքի մարդու կողմից գրված գիրքը, որտեղ պատմվում է մի անձի ողբերգության մասին, և ընդ որում այդ ողբերգությունը նկարագրվում է որպես էթնիկ պատկանելության հենքի վրա իրականացված սպանդ, կարող եմ ասել, որ բավական ազդեցիկ է լինում, և միգուցե կարողանան այս գրքերը ընդլայնել թուրքական հասարակության այն շերտը, որը հայոց ցեղասպանության փաստի հետ կապված հակված է նաև այլ ընտրանքային կարծիքներ լսելու և ծանոթանալու։ Այսպիսով կարող ենք ասել, որ Թուրքիայում տեղի ունեցող հասարակական զարգացումների համատեքստում շատ ուշագրավ է այդ ուղղվածությունը, երբ հուշագրական ժանրը անդրադառնում է հայոց ցեղասպանության փաստին, և հրապարակված այդ գրքերը ևս մեկ ապացույցն են, որ ժամանակը ի զորու չէ մոռացության տալ հայոց ցեղասպանության ամբողջ ողբերգական ընթացքը և հետևանքները, և թուրքական ուրացման քաղաքականությունը բախվել է այն տեսության հետ, որ անցյալը երբեմն հաղթում է ուրացման քաղաքականությանը, և ուրացումը երբեմն դառնում է անզոր անցյալի հիշողությունների նկատմամբ, և 100 տարի թե 200 տարի հետո էլ այդ ամենը դառնում են գերակա, և սա թուրքական զարգացումների մեջ
բավական հետարքիր ու կարևոր ուղղությունը, որը մենք նույնպես պետք է արժևորենք և դիտարկենք համապատասխան գիտական տեսանկյունից, չընկնելով ավելորդ ոգևորության մեջ և միևնույն ժամանակ արձանագրելով, որ սա հասարակական մի հետարքիր զարգացում է, որի հիմքը Հայոց ցեղասպանության փաստն է և դրա անժամանցելի բնույթը առայժմ։